Կանանց միջազգային օրվա մարտի 8-ի նախորեին ներքին գործերի նախարարության ոստիկանության մշակույթի կենտրոնը տոնական համերգ կազմակերպել նախարարության վարչական շենքի դահլիճում։ Տոնական համերգը վարելու եւ ելույթներ ունենալու համար հրավիրվել էին անվանի երգիչ երգչուհիներ, արտիստներ։ Ելույթներ են ունեցել ոստիկանության զորքերի նկարագիր համույթը, մշակույթի կենտրոնի մանկական երգչախումբը։ Մասնակիցները կատարեցին սիրված երգեր, հանդես եկան պարային համարներով, տոնական տրամադրություն պարգևելով ներքին գործերի նախարարության կին աշխատակիցներին։ Արդեն ավանդույթ դարձած միջոցառումն անցավ ջերմ մթնոլորտում։